Խորհրդային շրջանում մենք փորձեցին գաղափարական ենթախորքի վրա ներկայացնել խորհրդային ժամանակաշրջանը, անկախության տարիներին փորձեցինք այլ երանգներով ներկայացնել ավելի շատ առաջին հանրապետության քան խորհրդային անցյալի պատմական իրադարձությունը։ Այս առումով մենք խնդիր ունենք եւ իսկապես բերեք կարևորենք խորհրդային ժամանակաշրջանի ձեռքբերումները եւ այն փորձառությունը, որ խորհրդային ժամանակաշրջանը տվեց Հայաստանի, տվեց մեր հասարակությանը, մենք որպես պետական մտածողություն ունեցող ազգային համակարգ ձևավորվեցինք եւ զարգացանք հենց խորհրդային ազդեցության ներքո։ Լավ էր, վատ էր, դրական էր, դրական չէր, այսօր կարող ենք տարբեր գնահատականներ հնչեցնել, բայց այն, որ երևույթը իսկապես նպաստեց մեկ տարածքում պետականության եւ հասարակական ամբողջության ձևավորման համար, սա արդեն դրական երևույթ է։ Գրիգոր Բալասանյանը համասարանական է, այսպես ուրիշ այլ աշխատանքի երևի, երբ ինձ են ասում է համասարանական աշխատանքից բացի ուրիշ աշխատանք չունեմ, եւ դա դրական է, եւ բացական է, Գրիգոր Բալասանյանի պարագայում սա ևս այսպես առավելություններից մեկն է հանդիսանում, եւ նաեւ ինչ որ առումով թերություններից, 2008 թվականից դասավանդում է միջազգային հարաբերությունների ֆակուլտետի միջազգային հարաբերությունների եւ դիվանագիտության անվանում, 2009 թվականին նույն թեմայով, բայց թվականը 20-ից 22 թվականներ պաշտպանել է նույն մասնագիտությամբ գիտական ղեկավար Վերջանկահիշատակ Էդիկ Սոհրաբյան, եւ այսօր համալրված համակարգված տարբերակով մեզ մատուցում է այսպիսի մի աշխատանք։ Արդեն 15 տարի ենք աշխատում է այս ոլորտում, գրում է գիտական աշխատանքներ, մասնակցում է նաև գիտական տարբեր կոնֆերանսների եւ խորհուրդների ձևավորմանը, եւ այս առումով իսկապես դրվատելի է նաև հեղինակի աշխատանքները, հատկապես ԵԱՏՄ եւ Հայաստան հարաբերությունների փորձագիտական գնահատականներ տալու առումով։ Եվ հեղինակը փորձում է այսօր ժամանակակից քաղաքական եւ տնտեսական գործընթացները դիտարկել այս ենթախորքին։ Գիրքը բավականին արդիական է, այն առումով, որ միայն այս տարվա տվյալներով մենք ավելի քան 50%-ով ավելացրել ենք Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառությունը, եւ իսկապես խորհրդային ժամանակաշրջանի առևտրատնտեսական հարաբերությունների այսօրական դրսևորումները բավականին, այսպես, նոր նպաստ կարող են բերել, նաև պատմության ուսումնասիրությունը նոր նպաստ կարող է բերել այդ հարաբերությունների զարգացմանը։ Եկեք խոսք տամ ավելի խորքային ուսումնասիրողին, պատմական գիտությունների թեկնածու ասիստենտ Արազատյանին, ինք ավելի մանրամասն կներկայացնեն գրքի պաշտպանգիտական նշանակությունը։ Մոտեցեք։ Գրքին ծանոթացել եմ, ավելի մանրամասն կարդացել եմ, շատ հետաքրքիր մի աշխատություն մեր ընկերը, մեր կոլեգան դրել է ընթերցողի սեղանին, բանն այն էր, որ խորհրդային իշխանության հատկապես առաջին ետապում պատմագիտությունը գտնվում էր գաղափարաքաղաքական կապանքների մեջ։ Եվ սովետական ժամանակաշրջանում, կրկնում եմ, հատկապես առաջին ետապում, մինչև պատերազմի ընկած ժամանակահատվածում, հայ ժողովրդի պատմության շատ թեմաներ, քաղաքական բնույթի հատկապես մի շարք հիմնախնդիրներ գտնվում էին փակի տակ, այսպես կոչված, եւ ուսումնասիրության համար այդ հիմնախնդիրների չկային հնարավորություններ։ Իհարկե վիճակը փոխվեց անհատի պաշտամունքի դատապարտումից հետո, բայց եթե հայ ժողովրդի պատմության հին ու միջնադարյան ժամանակաշրջանին վերաբերող ինչ-ինչ հիմնահարցերի հետ կապված եղան հայեցակարգային մոտեցումներ պատմագրության մեջ, ապա ասել, թե նոր եւ նորագույն ժամանակաշրջանի պատմության հետ կապված եղան հստակեցումներ, մի քիչ դժվար է։ Վիճակը կտրուկ փոխվեց անկախության շրջանից հետո, անկախության վերականգնումից հետո, երբ որ մեր պատմաբանների առջև լայն հնարավորություն ճանապարհ բացվեց, հնարավորությունը ձեռնվեց
պատմագիտության մի շարք հիմնահարցեր ուսումնասիրելու։ Եվ մեր պատմաբանների կողմից, այսպես ասած, գրող կազմակերպեց չուսումնասիրված շատ թեմաների հետազոտության հետ կապված։ Գրիգոր Բաղասանյանը ընթերցողի սեղանին դրել է Խորհրդային Հայաստանի Արևտրատնտեսական Հարաբերությունները 2027 թվական ընդգրկող ժամանակաշրջանի վերաբերող մի ուշագրավ հետաքրքիր մենագրություն, աշխատություն, որի վերաբերյալ չասեմ ընդհանրապես պատմագրության մեջ ուսումնասիրություն չի եղել, անշուշտ հայ-ռուսական ու խորհրդային Ռուսաստանի աջակցության հետ կապված եղել են, բայց դա խոսքը վերաբերում է 2022 թվականներին, իսկ 22-ից 27 թվականը ընկած ժամանակահատվածին վերաբերող այսպիսի խորքային ուսումնասիրություն չի եղել։ Աշխատությունը 3 գլխից է բաղկացած։ Առաջին հատվածում հեղինակը խոսում է, առաջին գլխում հեղինակը խոսում է հարևան խորհրդային հանրապետությունների, խոսքը խորհրդային Վրաստանին, խորհրդային Ադրբեջանին է վերաբերվում և խորհրդային Ռուսաստանի հետ, իհարկե արևտրատնտեսական հարաբերությունների դրվագն է ներկայացնում։ Երկրորդ գլխում հեղինակը անդրադարձ է կատարել հարևան արդեն ոչ խորհրդային հանրապետությունների հետ արևտրատնտեսական հարաբերություններին, խոսքը վերաբերվում է Պարսկաստանին և Թուրքիային։ Իսկ երրորդ գլուխը, որը թերևս իմ կարծիքով հենց նորույթն է այս աշխատության, որի վերաբերյալ առանձին ոչ մենագրություն, ոչ էլ առանձին ուսումնասիրություն, միգուցե հոդվածների տեսքով կլինեն, չեմ կարողացել, բայց առանձին ուսումնասիրություն չկա, խոսքը վերաբերում է Խորհրդային Հայաստանի արևտրատնտեսական հարաբերությունները եվրոպական երկրների կազմակերպությունների հետ, որը նորույթ է մեր պատմագրության մեջ այսօր թերևս։ Ինչ վերաբերում է առաջին երկու հատվածներին, դարձյալ հեղինակը այնպիսի արխիվային փաստաթղթեր է դրել շրջանառության մեջ, որոնք առ այսօր շրջանառության մեջ չի դրվել որևիցե հեղինակի կողմից, անգամ հեղինակը բերել է առևտրական պայմանագրերի տեքստեր, համաձայնագրեր կապված ուրեմն Ադրբեջանի հետ, Խորհրդային Հայաստան, Խորհրդային Ադրբեջան, որ շատ ինձ հետաքրքրեց, կապված Խորհրդային Ադրբեջանի տիրապետության, ու 21 թվականից Խորհրդային Ադրբեջանի տիրապետության տակ գտնվող Նախճևանի Ինքնավար Հանրապետության հետ ունեցած առևտրական այդ համաձայնագրի հատվածը, որոնք որ նորություն էին։ Կրկնում եմ, ինչ վերաբերում է առաջին երկու գլուխներին, որտեղ դարձյալ նոր պայմանագրեր, տեքստեր կային, արխիվային փաստաթղթեր, նորովի լուսաբանված, նոր խոսք ասված, նոր գնահատականներ տրված, սրանց իհարկե պատմագրության մեջ անդրադարձ եղել է դեռ սովետական ժամանակաշրջանում, ինչպես ասաց ընկեր Պողոսյանը, ընկեր Բալասանյանի հենց ղեկավարը հայ-պարսկական, հայ-իրանական հարաբերություններին վերաբերող, դեռ 1985 թվականին աշխատություն հրատարակել է։ Դրանից առաջ հայ-թուրքական հարաբերությունների, իհարկե սովետական Ռուսաստանի և հայ-թուրքական հարաբերությունների վերտարությունը կրող աշխատություն հրատարակվել է, բայց կրկնում եմ, այստեղ միայն 20-22 թվականը ընդգրկող ժամանակաշրջանն է լուսաբանվել, ներկայացվել։ Շնորհավորում եմ նմանատիպ հետաքրքիր հաստարատ աշխատություն գրելու, մեր սեղանին դնելու համար, ցանկանամ շարունակական, ձեզ բեղմնավոր կրիչ, լինի շարունակական, այս պրոցեսը գործընթացը և հաճախակի ձեր աշխատանքի պրոդուկտը ներկայացնեք մեզ։ Ամեն տարի մի Շնորհակալություն։ Այսօր խոսքը փոխանցենք հեղինակին, շնչում ենք ներկայացնենք այն գործապատճառները, ինչ եք ավելել ձեր թեման հասրել մինչև ազայնակ 27 թվականը, ինչ նորամուծություններ կան և ինչ արդիական խնդիրներ կան ու թնարկվել աշխատության մեջ։ Այս հարցերին պատասխանեք, ինձնում է ընթացքում հանդիմանալ։ Շնորհակալ եմ Պարոն Պողոսյան, հարգելի տնօրեն, հարգելի փոխտնօրեն, սիրելի ներկաներ, իմ ընկերներ, կոլեգաներ և իմ փոքր հայրենիքի Ջիլոնի ներկայացիչներ, որտեղ ես
պատահական չի, որ այս գրքի շնորհանդես ես անցկացնում Տիջևանում։ Սա ունի մի քանի պատճառ։ Նախ, գիտենք, որ Տիջևանում է եղել Հայաստանի խորհրդարանությունը, Տիջևանից է սկսել Հայաստանի խորհրդարանությունը և այստեղ կա բավականին մեծ խորհուրդ։ Հաջորդը, որ Տիջևանից արդեն ասացի, իսկ ավելի կոնկրետ Սևքարը իմ փոքր հայրենիքն է և ես ունեմ պարտավորվածություն և ունեմ որոշակի հոգու պարտ իմ փոքր հայրենիքի առաջ, դրա համար նպատակալով դա գրքի շնորհանդես ենք անցկացնել Տիջևանում։ Եվ երրորդ, որպես համալսարանական, ես ինքս գտնում եմ, որ մենք ամեն ինչ պետք է անենք, ոչ միայն կենտրոնանալու Երևանի պետական համալսարանի երևանյան պատվածում, այլ նաև Տիջևանի բաժինը ևս ընդգրկել և իր ակտիվությամբ, և նաև գրքերի շնորհանդեսների հետ կապված, և ես հույս ունեմ, վստահեմ պանտոնորեն, որ այս շնորհանդեսը նախադեպ է ստեղծելու, որպեսզի այլ գրքեր ևս և այլ հեղինակներ ևս իրենց գրքերի շնորհանդեսը անցկացնեն հենց Երևանի պետական համալսարանի Տիջևանի մասնաճյուղում։ Արդեն ասվեց պարոն Ազատյանի կողմից, որ 1920-1922 թվականների մասին եղել են հրապարակի վրա աշխատություններ, այսինքն միջև խորհրդային միության ստեղծումը, խորհրդային Հայաստանի արտաքին առևտրի հետ կապված։ Ես ավելացրել եմ մեծի մասամբ նաև 23 թվականից սկսած միջև 1927 թվական որելի շատ կարևոր ժամանակահատված էր մեր ազգի և մեր պետության համար։ 27 թվականի ժամանակահատվածը պայմանավորված է նրանով, որ միջև 1927 թվականը գործում էր Անդրկովկասի արտաքին առևտրի ժողկոմատ, իսկ 27 թվականից սկսած այն ուղղակի լուծարվեց, վերածվելով խորհրդային միության արտաքին առևտրի ժողկոմատի անդրկովկասյան ներկայացուցչության։ Այսինքն ստատուսը իջեցվեց և սրանով նաև սահմանափակվեց վերջնական արդեն խորհրդային հարաբերությունների այլ երկրների հետ առևտրատնտեսական հարաբերություններ հաստատելու հնարավորությունը։ Աշխատանքը գրելիս նաև բազմաթիվ հետաքրքիր դեպքերի եմ հանդիպել, որ ես կարծում եմ նաև մեր պատկան մարմինները և նաև մեր և պատմագիտության ներկայացուցիչները և ազգային արխիվի ներկայացուցիչները ևս պետք է ուշադրություն դարձնեն, դա ֆոնդերի և շատ կարևոր փաստաթղթերի ցածրիվ եղածն է Հայաստանի տարբեր գերատեսչություններում։ Դիցուք մի օրինակ ասեմ, ազգային վիճակագրական ծառայության աշխատակիցների շնորհիվ ուղղակի գրադարանում հայտնաբերվեց մի բրոշյուր 1928 թվականի տպագրված, փոշու մեջ խորած, ուղղակի մի անկյունում շպրտած, որ կարծում էին, որ դա ուղղակի մակուլատուրը պետք է հանձնել կամ ոչնչացնել, որը կոչվում էր Խորհրդային Հայաստանը թվերով, այսինքն այնտեղ հստակ ներկայացված էր ինչ ապրանքատեսակներ են ներմուծվել Հայաստան, ինչ է արտահանվել, որ մաքսակետերով է ներմուծվել, և ինձ համար բավականին հետաքրքիր էր, որ այս մաքսակետերի մեջ գերակշիռ տեղ է զբաղեցնում երկու մաքսակետ, Մարգարայի մաքսակետը և Ալեքսանդրենականի մաքսակետը, այսինքն Թուրքիայի հետ առևտրատնտեսական հարաբերությունները, չնայած այն հանգամանքին, որ ցեղասպանությունը նոր է եղել, բայց շարունակվեցին Թուրքիայի հետ առևտրատնտեսական հարաբերությունները, որովհետև սովյետ ժողովրդին ուղղակի հացով ապահովելու խնդիր կա։ Եվ պարոն Պողոսյանը նաև նշեց Խորհրդային Հայաստանի մասին, կարծում եմ իր թերություններով, բաստողներով հանդերձ իհարկե արժանի է, որ այդ երկրի մասին ևս պարբերաբար խոսվի, որովհետև 9000 քառակուսի կիլոմետրից դարձեցին 29800 քառակուսի կիլոմետր, իսկ սա կարծում եմ 20000 քառակուսի կիլոմետրը այդքան դարերի ընթացքում հողեր կորցրած մեր ժողովրդի համար հսկայական տարածք է, ինչպես Սարյան եղբայրներին է ասվում, մի ողջ հայրենիք։ Եվ թեման կարծում եմ նաև օգտակար կլինի 20-ական թվականների խորհրդային միության արտաքին քաղաքականությամբ զբաղվողների համար, որովհետև այստեղ նշված են նաև եվրոպական երկրների և միջազգային կազմակերպությունների հետ ունեցած հարաբերությունները, և այստեղ ցանկանում եմ ուղղակի զուգահեռներ անցկացնել ներկայի և անցյալի միջև։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը, լինելով տնտեսական մեծ կառույցի, Եվրասիական տնտեսական միության անդամ, հնարավորություն է ստանում հարաբերվել այնպիսի երկրների հետ և այնպիսի շուկաներ գործել, որը չէր կարելի պատկերացնել որպես առանձին Հայաստանի Հանրապետություն այդ երկրների հարաբերությունների համատեքստում,
Այն ժամանակ էլ եւս խորթային Հայաստանը խորթային միության շնորհիվ էր կարողանում մասնակցել միջազգային կոնֆերանսների, մասնակցել միջազգային ցուցահանդեսների եւ իր արտադրանքը արտահանել այնտեղ։ Եվ մի բան էլ ցանկանում եմ նշել, որ ֆինանսական ծանր վիճակում գտնվելով պետության ղեկավարները շատ ճիշտ որոշում կայացրեցին առևտրի հիմքում դնել ապրանքի փոխանակությունը, այսինքն չունենալով կանխիկ գումար, եւ ինչն էլ հետաքրքիր, որ այդ ապրանքի փոխանակության ժամանակ օգտագործում էր առաջին հերթին հենց Բաքվի նավթը, եւ դա փոխանակում էր Իրանում հացահատիկ հետ ազգաբնակության հացով ապահովելով։ Այստեղ ոչ թե ճշնամուն գովաբանելու խնդիր է դրված, այլ հստակ փաստերի արձանագրում է սա, եւ նաեւ մի բան էլ, դա վրացիներն են ասում, որ միշտ էլ Հայաստանը, եթե կարողացել է մտնել անդրկովկասյան պետությունների համադաշնության մեջ տարբեր թվականների, միշտ էլ ամենաշատը Հայաստանը օգտվել, որովհետև մենք ունեցել ենք հնարավորություն, հասանելիություն վրացական երկաթուղուն եւ ադրբեջանական նավթին։ Եվ 2020 թվականի նոյեմբերի 9-ի արձանագրության ստորագրումից հետո, երբ որ խնդիր դրվեց եւ խնդիր է դրվել երկրների առաջ նաեւ ապա շրջափակել կոմունիկացիաները եւ հնարավորություն ստանալ տնտեսական ակտիվություն ապահովելու համար, կարծում եմ գիրքը պատմական տեսանկյունից նաեւ կարող է օգտակար լինել եւ ցույց տալ միգուցե այն հնարավորությունները, որոնք կարող ենք մենք օգտագործել նաեւ շատ հաճախ մեր ճշնամի երկրների հետ հարաբերությունները հաստատելու համար, որովհետեւ 21-րդ դարում փակ սահմանների մասին կարծում եմ արդեն խոսալը մի փոքր ակտուալ չէ, իհարկե հարաբերություններ հաստատում ենք չմոռանալով մեր ազգային շահը եւ չմոռանալով, թե ինչի համար են այդ հարաբերությունները խաթարվել եւ այդ սահմանները փակվել։ Այսքանն էր, շնորհակալ եմ կազմակերպիչներին եւ հուսում եմ, որ սա առաջինը չի լինի եւ ելի հնարավորություն ունենամ ներկայացնել իմ մենագրությունները ձեզ։ Շատ շնորհակալություն կազմակերպելու։ Այժմ խոսքը փոխանցել քաղաքապետության պրոֆեսոր Գարիկ Քերյանին։ Իսկապես մեր բոլորիս համար մեծ պատիվ այսօր մեր գործընկերոջ, մեր ֆակուլտետի դոցենտ Գրիգոր Բաղասանյանի գրքի շնորհանդեսին մասնակցելու եւ գրքին անգամ շնորհավորելու, և ցանկանալու, որ տարիվ էլ շնորհանդեսի տանք իմ հետ միջևանք։ Ես մի փոքր կմոտենամ աշխատության նշանակությանը քաղաքագիտական և քաղաքական արժևորման տեսանկյունից։ Մենք ներկայիս պետությունը անվանում ենք Հայաստանի երրորդ հանրապետություն, և ճիշտ եք անում, որովհետև մենք ունեցել ենք ոչ միայն առաջին հանրապետություն, ունեցել ենք նաև երկրորդ հանրապետություն։ Եվ հարգանքը պետականության նկատմամբ, անկախ այդ բանից, թե այդ պետության գլուխ որ քաղաքական ուժն է եղել, ինչ կողմնորոշում է ունեցել արտաքին քաղաքական, ինչ դրական բացասական բաներ են եղել, այ հենց սա է, որ մեզ ուժ և կորով պետք է տա հարգել մեր պետականության պատմության բոլոր փուլերը և գնալ առաջ։ Գրքի հենց կարևոր նշանակությունը կայանում է դրանում, որովհետև հիմա այս հողորդանության ակումից հետո մի տեսակ նեգատիվ վերաբերմունքը խորդային ժամանակաշրջանի նկատմամբ շատ է կուտակվել մեզ մոտ, այն ինչ պետք է լիներ լրիվ հակառակը, որովհետև եթե մենք նայում ենք պատմական իրադարձություն, այն վիճակին, որ գտնվում էր Հայաստան 1920 թվականին, երբ որ ես երկրից ոչինչ չեմ մնացել, որը արձանագրվեց արդեն Ալեքսանդրոպոլի պայմանագրով, որ քրկության պիշտ չկա, իսկապես մի հայրենիք մենք ձեռք բերեցինք շնորհիվ ուրեմն խորթայնացման, ինչքան էլ որ դա հիմա նկարագրվում է որպես անկախության կորուստ, ինքնիշխանության կորուստ, բայց չգիտեմ, գուցե մենք դա այդպես էլ փորձենք, ասենք, ներկայացնել, որ անկախությունը կորցրեցին, բայց ձեռք բերեցին երկիր, և հիմա, որ մենք ունենք հայրենիք, դա շնորհիվ այն բանի, որ կար խորհրդային Հայաստան։ Չլիներ խորհրդային Հայաստանը, իրավահաջորդ Հայաստանի երրորդ հանրապետությունը չէր լինի։ Եվ գիտեք, որ խորհրդային միության կազմում Հայաստանը եղել է առավել սուբյեկտային հանրապետություններից մեկը,
որը շատ ու շատ առումներով ունեցել է այնպիսի լծակներ, կամ պետական կառավարման այնպիսի համակարգ, որը որ կարողացել է համայն հայությանը կապել իրեն և միևնույն ժամանակ լուծել ազգապահպանության և հայրենիքի զարգացման շատ խնդիրներ. Օրինակ, Հայաստանի Խորհրդային Հանրապետությունը Ուկրաինայի և Բելովրուսիայի հետ երրորդն էր, որ ուներ արտաքին գործերի նախարարություն. Մյուս բոլոր հանրապետությունները չեն ունեցել արտաքին գործերի նախարարություն և երկար տարիներ Անատոլի Մկրտչյանը, երևի բոլորը գիտեք, Հայաստանի Խորհրդային Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի մինիստրն էր. Հիմա տեսեք, սևասում են, ասում են Հայաստանը պետություն չի եղել, բայց իսկապես անկախ պետություն չի եղել, բայց պետականության այդ ատրիբուտները արտաքին գործերի նախարար։ Խորհրդային Հայաստանը այն միակ եզակի հանրապետությունից մեկն էր, որի սահմանադրության մեջ ֆիքսված էր, որ հայերենն է պետական լեզու։ Այն դեպքում շատ հանրապետությունների սահմանադրության մեջ պետական լեզու մասին ընդհանրապես պետական լեզու չունեն։ Այո, կամ պետական լեզու չունի, կամ ֆիքսված չէ, որ իրենց լեզուն այդպիսին է։ Խորհրդային Հայաստանը այն երկիրն էր, որը պատմության մեջ առաջին անգամ, հազարամյա պատմության մեջ առաջին անգամ սկսած ուրեմն 10-11-րդ դարից կարողացավ ներգաղթ իրականացնել և ուրեմն իր ազգակիցներին հավաքել այս հողի վրա։ Մի այսպիսի զարմանալի փաստ, մինչև այսօր որ չեն կարողանում ասենք դրա գաղտնիքը գտնել, ոնց կարող էր ասենք 1920 թվականի դրությամբ, երբ որ բնակչությունը այս տարածքում մի 700 000 էր, որոնցից մի մասը պետականներ էին, 1940 թվականի դրությամբ մինչև երկրորդ համաշխարհային պատերազմ Հայաստան արդեն 2 միլիոնից ավելի ուրեմն բնակչություն ուներ, այսինքն մոտ 10 տարվա ընթացքում քառակի անգամ 10-15 տարվա ընթացքում քառակի անգամ ավելացել էր բնակչության թիվը և այսպես կարող եմ էլի շատ ու շատ բաներ տվել և ինչու ես այսքան մի քիչ երկար խոսեցի, ինչու եմ ես այս բոլորը ասում, որ մեզ պետք է միած սթափվել հետ նաև մեր պետականության պատմությանը, այսպիսի ուսումնասիրություններ ունենալ, որպեսի մեզնից մեկ, ուծե ես խորհրդայնության ժամանակներում եմ սովորել և դպրոցում և համասարանում ապրել եմ այդ պետության մեջ, ինձ համար շատ ցավալի է, որ հիմա երիտասարդ սերունդի մոտ Խորհրդային Հայաստանի ինչ ձևով է ներկայացնում, բռնաճնշումն էր, Ստալինն այսքան մարդ ակսուրեց, այսքան սպանեց, այս արեց, եղել են, որ պետության մեջ չի եղել, Խորհրդայնությունում է եղել նման տհաճ բաներ, բայց տեսնենք ինչքան է եղել նվաճումը ձեռք բերումը և ինչքան է եղել ասենք թե կորուստները և օբյեկտիվ գնահատենք և երբ բացում ենք գիրքը, տեսնում ենք Խորհրդային Հայաստանի այս անուշ կերպը, որը մեզ հիշեցնում է շատ, որը մեզ դրական էմոցիաներ է տալիս, դրական էմոցիաներ է տալիս, եթե գրքի շապիկը մի փոքր բոլշևիկյան է, չէ, բայց առաջի էջը մեզ ցույց է տալիս Հայաստանի սովետական սոցիալիստական, հայկական սովետական սոցիալիստական հանրապետություն, Մասիս Սարով, Արեգակով, մենք այս պետությանը չպետք է աչքաթողանում։ Եվ հենց 22-27 թվականների առևտրատնտեսական հարաբերությունների հետազոտությունը պարոն Բալասանյանի կողմից մեկ անգամ ևս ապացուցում է, որ այս պետական կազմավորումը եղել է որոշակի սուբյեկտանությամբ և շատ կարևոր վճռական դեր է կատարել, որ մենք հիմա ունենք երրորդ հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ նոր մասնագիտական հաջողություններ և կրթության ոլորտում, միջազգային հարաբերությունների ֆակուլտետում և գիտության ոլորտում։ Այս միջոցառումը տեղի ունենում հենց մասնաճյուղում, այն տեսակետից, որ սա որոշակի ավանդույթների շարունակություն է, որը մեր գրադարանը, պարոն Պողոսյանը, մեր տնօրինությունը միշտ կողմ է նմանատիպ միջոցառումներին, որովհետև այս սենյակը, այս միջավայրը շատ տարբեր հեղինակների է ընդունել, շատ տարբեր քննարկումների է մասնակցել, մի գուցե թվաց է, այսօրվա մեր խոսակցությունը պասիվ է, մասնակիցները շատ բան մտքերում են պահում, քանց թե արտահայտվում են, բայց այն, որ մենք մեր համար
concret am să ne amar care vor este, să ierku cartec primer ce care. Iesel, mai gorțan care ne rii, pe noi mician, e vașca ta kit ne rii, nu tu znaș nu ravorel, parun palasanianin, ai șate ta kerkit, e rețic, așa tu cean het capvat, e scar geamana cu nei, la elu, așa tank ne rii țancă, parun palasanianin, nu, și pe te patrast fumei, o schimb, uite, nici o bani pe casei. Ieri oameni vor să, spes, vor rovi patra ca în așa tank ce, adică în așa tank hasuna cele, e te mai e ca așa tank ne rețuța, că până la sania nici, uceam pe el zagațumnele, adică în ța am popume, baba ca în acea bierca, jamana cva, աշխատանքների, հետազոտությունների եւ ուղղակի շատ հաճելի է նմանատիպ հրատարակությունները նաեւ այն տեսակետից, որ երբ հեղինակը հանդիսանում է ոլորտի փորձագետ։ Հիմա պարզ է, հեռուստացույցը միացում է բոլորը փորձագետ են, ռադիոն միացում է բոլորը փորձագետ են, բայց մենք ձեր հետ իսկապես գործ ունենք այս դեպքում փորձագետ մասնագետի հետ, որը որ իր լուրջ ներդրումն է ունեցել այս գրքով խորհրդային հասարակության, մեր խորհրդային պետության վերաբերյալ օբյեկտիվ, հնարավորինս օբյեկտիվ կարծիք ձևավորելու համար։ Ես էլ, ոնց որ պարոն Քերյանը նշեց, ես էլ այդ ժամանակներից եմ և իմ համար էլ շատ հաճախ զգացմունքային վերաբերմունքը, զգացմունքային գնահատականները շատ խորթ են։ Ընդհանրապես, իմ մասնագիտությունը, բնագետները լուրջ տարբերում են հասարակագետներից իրենց ճշմարտության վերաբերյալ իրենց կարծիքներով և հիմնավորումներով։ Եվ այդ տեսակետից շատ ճիշտ է, երբ որ աշխատում ենք փաստերի հետ, աշխատում ենք թվերի հետ և աշխատում ենք արդյունքների համեմատության հետ։ Ինչ տվեց մեզ այդ պետությունը, այսպես ասեմ, և ինչ տարավ մեզանից։ Իհարկե, միշտ կարելի ասել, այ ինչ կարող էր տալ նա, բայց չտվեց։ Եվ բայց այդ դեպքում պետք է մտածել, թե ովքեր թույլ չտվեցին որ տալ։ Համենայն դեպս, տնտեսական հարաբերությունները մենք սովորել ենք, որ ամեն ինչի շարժի ճուժն է։ Եվ հասարակության վերնաշենքը, իհարկե, կապված է դրա հետ, իսկապես քաղաքական կոնյուկտուրան իր դերն ունեցել է և ցավոք հիմա է։ Հասարակական գիտությունները ուղղակի չեն կարող զերծ մնալ քաղաքական ազդեցություններից և նրանց մի դասընթաց կա բնագիտության ժամանակակից կոնցեպցիաներ, ես միշտ ուսանողներին ասում եմ, իզուր չեք ընտրում այդ մասնակ այդ դասընթացը, թեկուզ նրա համար, որ հասկանաք, թե ի վերջո ինչ տարբերություն կա հասարակական գիտելիքի նրա ճշմարտացիության չափանիշների և բնական գիտելիքի ու նրա ճշմարտացիության չափանիշների, այսինքն այն ինչը, որ պայմանավորվածությունների վրա է ճշմարտացիության չափանիշը տարբերվում է, ուրեմն բնական երևույթների հետ կապված։ Համենայն դեպս, այստեղ բերված փաստերը և այն հիմքերը, ինչը որ հետաքրքրողին կարող են ուղղակի ում հետաքրքրում է կարող է ուսումնասիրել և լրացուցիչ գիտելիքներ ձեռք բերել, ինձ թվում է սպայն անփոխարինելի է։ Համենայն դեպս ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ես պարոն Բալասանյան, շնորհակալություն մեր գործընկերներին, որ կարևորում եք մեզ, մասնաճյուղը, ընդհանուր համալսարանական կրթական համակարգում և ես շատ հետաքրքիր գրքի համար մեզ նվերել եմ ստացել անձնական, այնպես և խոստացել եմ կարդալ։ Շնորհակալություն։ Նոմ, այսօրվա բանի ապտիվ մի փոքրիկ